Սպիտակ տան պաշտոնական էջը հրապարակել է ԱՄՆ նորընտիր նախագահ Ջո Բայդենի աշխատակազմում նոր նշանակումները, որոնց թվում է մեր հայրենակից Հայկ Հաջի Նազարյանը։ Նա Սպիտակ տան տարածաշրջանային հաղորդակցության գծով տնօրեն է նշանակվել։ Թուրքիայի պետական TRT հեռուստատեսությունը իր դժգոհությունն էր հայտնել նորընտիր նախագահ Ջո Բայդենի կադրային որոշումների կապակցությամբ։ Ինչպես հայտնի է, Թուրքիան որոշել է Միացյալ Նահանգների հետ առկա լարվածությունը քննարկել նորընտիր նախագահ Ջո Բայդենի պաշտոնը ստանձնելուց հետո։ Թուրքիայի առաջնորդ Էրդողանը դեկտեմբերի 9-ին հայտարարել էր. Շատ փորձագետների կարծիքով Բայդենի Սպիտակ տուն ժամանումը, ով Անկարայի հանդեպ կոշտ քննադատի համբավ ունի։ Թուրքիայի իշխանություններին խոստանում է դժվար ժամանակաշրջան ԱՄՆ-ի հետ հարաբերություններում։ Սակայն միայն Թուրքիայի նախագահը չէ, որ այդպես է կարծում, այլ բոլորն են ենթադրում, որ ԱՄՆ-ի նոր վարչակազմը ավելի կոշտ դիրքորոշում կդրսևորի Թուրքիայի նկատմամբ։ Հիմա սպասենք նոր հիստերիայի Թուրքիայից։ Կապված հայազգի Հայկ Հաջի Նազարյանի Սպիտակ տան տարածաշրջանային կապերի վարչության պետ նշանակման հետ։ Նախ դեռ 2011 թվականից Ռուսաստանը ունի մեծ շահեր Թուրքիայի, Ադրբեջանի հետ եւ նրա համար նախընտրել է, որպեսզի Ադրբեջանը դառնա ԵԱՏՄ-ի եւ ՕԴԿՊ-ի անդամ։ Սակայն Հայաստանի Հանրապետության հակամարտությունը Ադրբեջանի հետ խոչընդոտում է այդ նպատակի իրականացմանը։ Պարզ է, Պուտինին չի մնացել երկար կյանք, նա մաքսիմում ունի 15-20 տարվա կյանք, հետևաբար շտապում է։ 2020 թվականի սեպտեմբերի 27-ին Ռուսաստանի լուր լռությամբ, լուր համաձայնությամբ Ադրբեջանը հարձակվում է Հայաստանի վրա խոշոր ռազմական միավորումով։ Նրան աջակցում է Հայաստանի թշնամի Թուրքիան, ով Ռուսաստանի հետ մտել է քաղաքական գործարքի մեջ Սիրիայի ատոմակայանի եւ նավթամուղի համար։ Ինչի համար եմ ասում Սիրիայի ատոմակայանի եւ նավթամուղի համար, որովհետեւ Ռուսաստանը 50 միլիարդ դոլարի պայմանագիր է կնքել Թուրքիայի հետ, որտեղ կառուցում է ատոմակայան եւ 70 տարի առանց ավելացված արժեքի հարկի այդ էլեկտրաէներգիան ծախելու է 70%-ը Թուրքիայի հանրության վրա։ Իսկ Թուրքիան նման փոխզիջման համար Ռուսաստանից պահանջում էր քաղաքական դիվիդենդներ Անդրկովկասում եւ Սիրիայում։ Ինչին Պուտինը համաձայնվել է, ավելի ճիշտ Պուտինի շրջապատը, ալեգարխների բանակը դրան համաձայնվել է։ Իսկ Անդրկովկասում Թուրքիային սահմանափակում են ով հայկական պետականությունը։ Պուտինը հրաման է տալի Բիձինի Իվանաշվիլին, որպեսզի փակի Հայաստան զենք մատակարարելու բոլոր ճանապարհները։ Հետո ճնշում է գործադրում Ադրբեջանի հետ, Իրանի վրա, որպեսզի Իրանն էլ այդ ճանապարհը փակի եւ Հայաստանին տալիս է միայն այն զինամթերքը, ոչ թե զենքը, որը որ մենք նախկին պայմանագրով ձեռք էինք բերել եւ Ռուսաստանի պարտականությունները չէր կատարել, դրա համար էլ Հայաստանում 2 հատ 5 ինքնաթիռ Արմավիա ընկերության բանկրոտ գնացած Արմավիա 2 հատ 5 ինքնաթիռ սիձերնիկները հանել են եւ թեթև տրանզիտ են տվել, որը ռազմական գործողությունների ժամանակ էական փոփոխություն չէր տվել։ Դա պարզապես քաղաքական որոշում էր, ցույց տալու համար, որ իբր ռուսը օգնում է մեզ։ Հիմի Այր ջան, չեք հասկանում, ձեզ ինչ անում ռուսը։ Փուլ Հայաստանը տանում է կապիտուլյացիա եւ ինտերվենցիայի։ Առաջի փուլը նոյեմբերի 9-ի եւ նոյեմբերի լույս գիշերը 10-ին ստորագրված հայտարարություններ, որը պարզապես հայտարարություն է, ավել ոչինչ, այդ հայտարարությունից հետո ինֆորմացիոն պրեսինգի են ենթարկում, նաև տեխնիկական պրեսինգի են ենթարկում մեզ, ոտնաձգելով Սյունիքի, Ղարաբաղի, գերիների նկատմամբ, որպեսզի այ ժողովուրդը պառակտվի։ Եվ այդ պառակտման ֆոնին Քոչյանը գնում է Մոսկվա, Մոսկվան ասում է մի քիչ ցույցերը թույլատրա, մինչև մենք մեր գործակները պրծնենք։ Քոչյանը Մոսկվայից գալիս է ու այս 17 դավաճան ցուցարարները մի անգամից իրենց ցույցերը մեղմացնում են։ Ռուսաստանի նախագահան մի քանի անգամ հայտարարություն է անում, որ կոմունիկացիաները եթե բացվի Հայաստանի համար վիգտնի կեղնի, Հայաստանը կդառնա տարանցիկ երկիր։ Դրանք սա հեքիաթներ է, որպես լոգիստիկայի մասնագետ եմ ասում ձեզ։ Բացարձակ անհեթեթություններ ա որևէ կապ չունի լոգիստիկայի կոմունիկացիաների հետ, մատակարարման շղթաների հետ։ Հասկացանք մեր Ռուսաստան մատակարարման ճանապարհը լարսն է, բայց այլ բոլոր ճանապարհները, որը այսօր ցույց են տալի իբրև կոմունիկացիաներ, իրականությանը չեն համապատասխանում, ասում եմ հիմնավոր ձև։ Հիմի Այր ջան,
Այսօր ստորագրել են մի հատ նորից անհայտ պայմանագիր, որը բերում է կամաց Հայաստանի ինտերվենցիայի, ռուսականացմանը։ Ես ասում եմ ձեզ, Հայաստանի Հանրապետության ռազմական գործիչներ, քաղաքական գործիչներ, մշակութային գործիչներ, որ այդքան 30 տարի գոռում եք, որ իբրև դուք հայրենասեր եք, երեք երկրին տեր կայնեք այսօր։ Որովհետև Ռուսաստանը, Թուրքիան, Ադրբեջանը խաղում են մի դաշտի մեջ, որ կոտրեն Հայաստանին, իսկ Հայաստանին արդեն կիսով չափ կոտրել են, ծալել են։ Հիմա ինչ է ուզում մեզանից Եվրոպան։ Եվրոպան ունի որպես միավոր գեոստրատեգիական հետաքրքրություններ Կովկասի տարածաշրջանում եւ իր միակ պատոհանը այս պահին Հայաստանն է։ Ու Եվրոպան պահանջում է Ռուսաստանից, որպեսզի Ռուսաստանը ունենա ապրեդելյոնի փոխզիջումներ Հայաստանի անկախության եւ հայկական պետականության նկատմամբ, ինչը Ռուսաստանը նորից հավախացնում Հայաստանին, ու Ադրբեջանին ասում է մի հատ 50 միլիարդ կոնտրիբուցիայի իսկի մասին ակնարկի, որը նորից պրեսինգ է մեր նկատմամբ։ Հայեր ջան, հիմա ինչ պիտի դուք անեք։ Դուք պիտի ձևավորեք ազգային ուժերից բաղկացած քաղաքական ուժ, որպեսզի կարողանա կարճաժամկետ եւ երկարաժամկետ պերսպեկտիվայի մեջ դիմագրավեք ու դիմակայեք մեր ազգային հետաքրքրությունների եւ անվտանգությանը։ Եթե ազգային ուժերը չափավոր ազգային ուժերի մասին է խոսքը, ոչ թե ռադիկալների, չափավոր ազգային ուժերը չմիավորվեն, չձևավորեն մեկ ճակատ, չգիտեմ կոալիցիա, կուսակցություն, խմբավորում, միություն, էական չի, ու չդառնան քաղաքական ուժ, մինչև 2023 թվականը հայկական պետականությունը կորցնելու է իր գոյությունը, քանի որ ինտեգրվելու է Եվրասիական տնտեսական միության մեջ, ամբողջությամբ, ու դուք նորից 100 տարի չեք զարգանալու, 300 տարի ձեզ ամեն դարի սկզբին այսպես ծեծել են, ու դուք այդ կուտը կերել եք, հիմի այդ կուտն ուտելու իրավունք չունեք, դրա համար կոչ եմ անում բոլոր ազգային ուժերին անհապաղ ձևավորել քաղաքական հարթակ եւ քաղաքական ճանապարհով դիմագրավել այս մարտահրավերը, որը կանգնած է հայ ժողովրդի առաջ։ Ռուսաստանը, ավելի ճիշտ Կրեմլը Պուտինի գլխավորությամբ, մեր բարեկամը չեն, Ռուսաստանի ժողովուրդն է մեր բարեկամը։ Մի խառնեք Կրեմլի խունտային, Ռուսաստանի ժողովուրդը ես 18 տարի ապրել եմ Ռուսաստանում, դաժե ռուսները չեն սիրում սրանց։ Այսօր Ռուսաստանը, Թուրքիան եւ Ադրբեջանը այնքան ուժեղ չեն, որ կարողանան կոտրեն մեզ հայերիս։ Մեզ պետք է միայն իմանանք ինչպես պայքարենք սրա դեմ, որ մեզ չկոտրեն, ոչ թե վախենանք, ասենք ոչինչ չի լինի ու մեզ ջարդեն։ Իսրայելը, որ Իսրայել էր, 600,000 հոգի սաղարաբական աշխարհը հետներն են, Մոշե Դայանն ասավ, կամ մեզ կլսնեն ծովը, կամ կլինի, նենց ոնց մենք կասենք։ Դժվար է մի անգամ պրոստը տղամարդավարի միջև կանգնել, ծալվել, բայց չկոտրվել։